Ավելորդ տոքոցներից ձեզ պաշտպանելու համար Mobile Center-ը պատրաստել է հաղթական առաջարկ։ Ցանկացած ապրանքատեսակ 12 ամիս ապարիկով գնելու դեպքում դու կարող ես շրջանցել ապարիկի կանխավճարին, հոփ-հոփ, հապս կտանք ամսական սպասարկման վճարին և ուշտու հարված կհասցնենք տարեկան տոքոցադրույքին։ Ժամկետից շուտ վար կմարելու դեպքում չի նշանակվում ոչ մի տուգանք։ Զրո տոքոս կանխավճար, զրո տոքոս սպասարկման վճար և զրո տոքոս տարեկան տոքոսադրույք։ Առանց որևէ հավելյալ պարտավորությունների և վճարների։ Mobile Center 3 0 օգուտ ձեզ։